Հարգելի ժողովուրդ, ցանկացած կառավարության գործունեության հիմքում լեգիտիմությունն է։ Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը լեգիտիմ չէ, քանզի խաբեությամբ է քվեկորզել, կիրառելով շանտաժի, մանիպուլյացիաների և կեղծ խոստումների հսկայական զինանոց և հիմա չի վայելում հանրային վստահություն։ Եթե գնահատելու լինեն կառավարության ծրագրի կատարման ընթացքը 2023-ին, ապա այն չի համապատասխանում 2021-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններում քաղաքացիական պայմանագրի ԿՊԿ-ի ներկայացրած ծրագրին և շեղված է կառավարության 2021-2026 թվականների ծրագրում նշված դրույթներից։ Փաշինյանի գլխավորած կառավարությունը ձախողել է գլխավոր հարցերում՝ մեր երկրի անվտանգության ապահովում, Արցախի իրավունքների պաշտպանություն, Հայաստանի տարածքային ամբողջականության ապահովում, մեր երկրի պաշտպանունակության վերականգնում։ Խոստման և իրականության այնպիսի կտրուկ շեղում կա, որ գործ ունենք ոչ միայն լեգիտիմության բացակայության, այլ նաև հանցավոր գործունեության կամ անգործության հետ։ Որպես խոսքերիս հիմնավորում հիշեցնեմ մի քանի դրույթ ԿՊԿ-ի նախընտրական ծրագրից և 2021-ին խորհրդարանին ներկայացված կառավարության ծրագրից։ Այնուհետև տեսնենք, թե ինչ ունեցանք իրական կյանքում։ ԿՊԿ-ի նախընտրական և կառավարության ծրագրերում կարդում ենք. Մոտակա տարիներին մեր գլխավոր խնդիրը պետք է լինի Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումն ու Ղարաբաղյան հակամարտության խաղաղ և համապարփակ կարգավորումը, հիմնված Արցախի ժողովրդի ինքնորոշման առանց սահմանափակումների իրականացման վրա։ Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Կրկնում եմ, Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորումը տեսնում ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիարժեք իրացման և Արցախի կարգավիճակի վերջնական հստակեցման տեսքով, առաջնորդելով անջատում հանուն փրկության սկզբունքով։ Բանակցային գործընթացում Հայաստանի առաջնահերթություններից է լինելու այն տարածքների դեօկուպացիան, որի վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը նախ և առաջ նախկին լղին բնակավայրերի վերադարձն Արցախի վերահսկողության ներքո։ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, մեջբերման ավարտ։ Իդեպ ԿՊԿ-ն իր նախընտրական ծրագրում օգտագործում է Արցախի Հանրապետություն ձևակերպումը։ Հիմա իրենք խուսափում են անգամ Արցախ բառն օգտագործել։ Ինչպես տեսնում եք, գործնականում Նիկոլ Փաշինյանը վարել է այդ ծրագրից 180 աստիճանով շեղված քաղաքականություն։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Արցախը ճանաչելով Ադրբեջանի մաս, Փաշինյանը ոչ միայն դրժել է իր նախընտրական խոստումը, այլ նաև խախտել Հայաստանի անկախության հռչակագիրը և օրենսդրությունը, ինչը պետական հանցագործությունների շարքին կարելի է դասել։ Փաշինյանն Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելով նպաստել է Արցախի պաշարմանը, որն ավարտվեց Արցախի կորստով և հայերի էթնիկ զտմամբ։ 2023-ի սեպտեմբերյան ողբերգական իրադարձությունների ժամանակ Հայաստանը ոչ միայն չդարձավ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, ինչպես որ խոստացվել էր, այլ դեռ մի բան էլ, Փաշինյանը ցուցադրաբար ձեռքերը լվաց Արցախից, մեր հայրենակիցներին թողնելով կրակի բերանում։ Հիմա Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը, Արարատ Միրզոյանը և որոշ ԿՊԿ-ականներ ադրբեջանամետ քարոզին ու քաղաքականությանը նպաստում են թշնամական էնտուզիազմով։ Հաջորդը՝ հայ-ռուսական հարաբերություններ ՀԱԲ ԿՊՀ։ Փաշինյանը խոստանում էր քայլեր ձեռնարկել բարձրագույն մակարդակում հայ-ռուսական քաղաքական երկխոսությունն էլ ավելի ակտիվացնելու, Ռուսաստանի հետ ԵԱՏՄ, ՀԱԲ և այլ բազմակողմ ձևաչափերում համագործակցությունն էլ ավելի խորացնելու ուղղությամբ։ Մեջբերում ՀԱԲԿ-ը դիտարկելով որպես Հայաստանի անվտանգային համակարգի կարևորագույն օղակ, կառավարությունը շարունակելու է ակտիվորեն ներգրաված լինել կառույցի աշխատանքներին։ Հայաստանը շարունակելու է ակտիվ մասնակցություն ունենալ ԱՊՀ շրջանակներում համագործակցությանը և կազմակերպությունում ընթացող գործընթացներին, գրված է ԿՊԿ-ի նախընտրական ու կառավարության հնգամյա ծրագրերում։ Ինչ ունենք իրականում։ Հայ-ռուսական հարաբերությունները Փաշինյանի ակտիվ ջանքերով ծայրաստիճան սրված են։ Գործ ունենք դիվանագիտական պատերազմի հետ։
Նիկոլ Փաշինյանը Հայաստանը դարձրել է արևմուտք Ռուսաստան Բախման Թատերաբեմ։ Նա իր անձնական շահերից ելնելով համաձայնել է Հայաստանը դարձնել երկրորդ Ուկրաինա, գլոբալ հակամարտության մեջ մեր երկիրը դնելով զոհասեղանին։ Հապկի հետ ակտիվ աշխատել խոստացող Փաշինյանը սառեցրել է Հայաստանի անդամակցությունն այդ կառույցին, զգալիորեն հարված հասցնելով մեր երկրի անվտանգային համակարգին, խաղալով Թուրքիայի ու Ադրբեջանի օգտին, արևմուտքի հակառուսական ու հակաիրանական ծրագրերի օգտին։ Նրա առաջ դրսից խնդիր են դրել Ռուսաստանին հեռացնել մեր տարածաշրջանից։ Մեր երկրի համար անվտանգություն չեն խոստացել, բայց անձամբ իր համար խոստացել են։ Ինքն էլ պարտաճանաչորեն Հայաստանը տանում է դեպի Կառափնարան։ ԱՊՀ-ի մասով վերջին թարմ լուրն այն է, որ Արարատ Միրզոյանը չի մասնակցելու ապրիլի 12-ին Մինսկում կայանալիք ԱՊՀ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Ահա ձեզ հարաբերությունների չակերտավոր խորացման եւս մեկ վառ ապացույց։ Փաշինյանն ընտրել է տխրահռչակ Զելենսկու եւ Սաակաշվիլու ճանապարհը։ Իդեպ, վերջինս ցուցումներ էր տալիս Փաշինյանին հակառուսական քայլեր անելու թեմայով։ Դատելով ամենից, Փաշինյանը ականջալուր է եղել նրան։ Հայաստանի կառավարության ղեկին գտնվող Նաճուրդի է հանել մեր երկիրը հանուն արևմտաթուրքական ուժերի հակառուսական քաղաքականության եւ հանուն սեփական շահերի։ Նիկոլ Փաշինյանը խափել է գլխավոր հարցում։ Նա խոստացավ խաղաղություն եւ անվտանգություն, բերեց եւ բերում է պատերազմ, կորուստներ, պարտություն։ Նա ահաբեկում է մեր ժողովրդին ու իր քայլերով նախապատրաստում Հայաստանի կործանումը, դրա դիմաց Նավալնու կնոջ կամ Տիխանովսկայայի դերին պատրաստվելով։ Իր համար Հայաստանն այլևս մանրադրամ է իր սեփական կաշվի փրկության եւ ապաստան ստանալու դիմաց։ ԿՊԿ շարքերի համար ընդունելի է այս ամենը։ Իրոք ուզում են կիսել Փաշինյանի քայլերի պատասխանատվությունը։ Հարցերս հռետորական չեն, շատ կոնկրետ են եւ կոնկրետ պատասխան են պահանջում։ Ամեն մեկն իր արածի ու չարածի համար պետք է պատասխան տա։ Եվ վերջում, սիրելի ժողովուրդ, Փաշինյանն ադրբեջանական ցանկությունների իրականացնողն է։ Ինքն արդեն սահմանագծում եւ սահմանազատում է Հայաստանի Հանրապետության տարածքը, խոստովանելով, որ Ադրբեջանը ոչ մի քարտեզ հիմք չի ընդունում։ Այդ դեպքում որ հիմքով է նա այս կամ այն տարածքը համարում ադրբեջանական։ Ջերմուկում, Սյունիքի, Գեղարքունիքի մարզերում Ադրբեջանն Ալմաաթիի հռչակագրով է զավթել մեր տարածքները։ Ինչու այդ հարցերը բարձրացնելու փոխարեն Փաշինյանը նոր տարածքներ հանձնելուց է խոսում։ Գործարքի բնույթն է այդպիսին։ Արադ Միրզոյան նորերս հայտարարեց, որ իրենք ընդհանուր լեզու են գտել Ադրբեջանի հետ շատ հարցերի շուրջ, բայց երկու կարևոր կետում չեն կարողանում համաձայնության գալ՝ տարածքային ամբողջականության ճանաչում եւ հաղորդակցությունների բացում։ Հարց է առաջանում. Բայց եթե այդ հարցում համաձայնություն չկա, ապա ո՞ր հարցում կա ընդհանուր լեզու։ Հայկական կողմի միակողմանի զիջումների, այդպես կարող ենք միջև Երևան հասնել։ Փաշինյանը Հայաստանի մակետն առել է ձեռքն ու այն թափահարում է շուկայի վաճառականի նման էստի համեցեք կանչելով։ Այո, Հայաստանը սահմանազատման եւ սահմանագծման կարիք ունի։ Դրանք կարող են իրականացվել բացառապես սովետական քարտեզներով, ինչը բնականորեն ենթադրում է ռուսական միջնորդություն։ Իրարամերժ հարթակներում եւ առանց քարտեզի սահմանագծում ու սահմանազատում հնարավոր չէ իրականացնել։ Դա առնվազն արկածախնդրություն եւ անգրագիտություն է, իրականում պետական հանցագործություն։ Հարգելի քաղաքացիներ, մեզ իրոք անհրաժեշտ է սահմանազատում եւ սահմանագծում, բայց նախ եւ առաջ ներքին կյանքում։ Սահմանագծում Հայաստանի ու Փաշինյանական իշխանության միջև ինչին կհաջորդի հայ ժողովրդի սահմանազատումն ու այս հակապետական իշխանությունից։ Տարածքները հանձնենք, որ պատերազմ չլինի, իշխանական բլեֆ կարգախոսը պետք է փոխարինել Փաշինյանին, հեռացնենք, որ խաղաղություն լինի իրական կարգախոսով։ Ամեն ռուստանան համեցեք։ Հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում պետական լեզուն հայերենն է։ Ձեր համար գուցե թուրքերենն է։